Snap. Եվրատեսիլում լավ երգ ներկայացնելուց հետո հաջորդ ամենակարևոր քայլը լավ տեսահոլովակ ներկայացնելն է, քանի որ թե երկրպագուները, թե հանդիսատեսը առաջին պատկերացումն ու տպավորությունները երգի, ինչպես նաև արտիստի մասին կազմելու են հենց տեսահոլովակից։ Միանգամից պատկերացրեցի, որ այս երգի համար պետք է այնպիսի ռեժիսոր ընտրել, որը կարողանում է շատ ճիշտ ներկայացնել մարդու հոգեվիճակը։ Որոշեցինք այս տարվա տեսահոլովակի նկարահանման աշխատանքները վստահել ռեժիսոր Արամայիս Հայրապետյանին եւ իր թիմին։ Երբ որ երգը սկսեցի լսել, հասկացա, որ պետք չի տեղի արտադրանք ստեղծել, այլ ավելի շատ միջազգային մտածելակերպի հոլովակ լինենք, որ կապ չունի դու ինչ ազգ ես, հասկանաս թե ինչ է կատարում տեսահոլովակում։ Մոտավորապես երևի 4-5 ժամ երգը ոնց որ անընդհատ լսում էի, այդ 4-5 ժամվա մեջ եկել է գաղափարը Եվրատեսիլի հայկական պատվիրակությունը իր ամբողջական կազմով միակարծիք եմ, որ այս կոնցեպտը, որ առաջարկում է ռեժիսորը, դա ընդունել է բոլորիս կողմից։ Եվ այդ պատմությունը, այդ թռչող տնակի պատմությունը միանգամից գրավեց բոլորիս։ Երբ որ գաղափարի մասին ենք խոսում, նաև Ռոզան ներկա էր, այն ինչը որ պատմում էի, իր մոտ նկատում էի, որ անընդհատ ժպտում է, ու ոնց որ իրան հոգեհարազատ ինչ որ մի բան եմ պատմում, ոնց որ ինքնեթի լսած լինի։ Ու ես լրիվ գտա ինձ այդ կոնցեպտում, այդ այն գույների մեջ, որ ինքն է ստացել, այդ տրամադրության մեջ, որ ինքն է ստացել, Snap-ին լրիվ բնորոշ տեսահոլովակ ենք ստացել։ Որտեվ երբ որ իդեան մտածում ես, դա մենակ տնակի վրա չի կառուցված, դու կառուցում ես իր հոգեվիճակը, թե ինքը ինչ հոգեվիճակի մեջ պետքա լինի, ու ոնց պետքա զարգանա։ Այս ամենի մասին ինչ մեզ ներկայացնում էր Արամայիսը, եւ այն ժամկետները, որ մենք ունեինք նախանշած, ուղղակի անիրականանալի էր եւ առաջի հարցը որ ծագեց մեր մոտ ասացինք Արամայիս ջան իսկ դու գիտակցում ես չէ որ սա այս ամսվա մասին է խոսքը պահանջ էր դրված որ լինի ավելի օրգանական տեսահոլովակը ուներ իր մեջ լուծումներ որոնք շատ դժվար են իրականացնել մի տարբերակ կա չկա չէ բառը պետքա լինի ոնց որ պահանջում է տեսահոլովակը երևի դա է եղել միակ համախմբող այդ մտքի շուրջ որ բոլորը միամուռ ուժերով ամբողջ ընթացքում փորձում էին այնպես անեն, որ ամեն մի կադրը ստացվեր այնպես, ինչպես որ մտածված է։ Բագրատի հետ Դիվանյան երբ որ ունեցանք խոսակցություն եւ նկարագրեցին ինչ ենք ուզում ստանանք, իր մոտ շատ տրամաբանական հարց ցակեց, արդյոք այս տարվա համար է նախատեսում այս ամեն ինչը։ Եվ ինքը երբ որ իմացա, որ ոչ միայն այս տարվա համար, ոչ միայն այս ամսվա համար, այլ ընդամենը 9 օր ունես ամեն ինչը պատրաստելու համար։ Ուղղակի շոկ էր, որովհետեւ նման առաջադրանք հնարավոր չէ իրականացնել այդ ժամկետներում։ Երբ որ բոլոր մարդիկ հավաքվում են մի լավ գաղափարի շուրջ, ժամանակները մի քիչ խախտվում են։ Բավականին մեծ ներուժ է եղել տնակը պատրաստելիս ու բոլորը ոնց որ պատկերացնում են, որ շատ լավ բան է ստացվելու ու ջանք չէին խնայում, գիշեր-ցերեկ աշխատում էին, որպեսզի հասցնեն։ Փորձեցինք այդ ընթացքում հավաքել այդ թիմը, քանի որ Հայաստանում էր նաև Յուրի Նիկոգոսովը, իրան հրավիրեցինք այս տեսահոլովակում աշխատելու, մինչև տեսահոլովակը նկարանելը, նկարման հրապարակ մտնելը, ամբողջ կադրերը թղթի վրա նկարվում են, թե ինչ անկյունից պետքա լինի կադրը, կադրում ինչ պետքա լինի, թե նկարչական, թե լույսի առումով, ամեն ինչը գծվում է։ Եկար կանգնեցիր մի հատ, նայեցիր այս կողմ, թե կամերան քո հետ պտտվել է գա այդ կողմ։ Let's Snapping 3, 4, don't need you here anymore. Get out of my house. Մենք ման էին գալի, թե որտեղ պետքա տեղադրենք տնակը ու այդ օրերից մեկում եղավ թեթև ձյուն ու ասում էին ինչ լավ կլինի, որ այսպես ձյուն կա։ Առաջի երկու կադրը նկարելիս ձյուն չկար, այդ շատ ցուրտ չէր, հետո երկու կադր հետո սկսեց ձյուն գալ, բոլորս հասկացանք, թե ինչ է մեզ սպասվում։ Մի տեսակ խոճապ էր բոլորիս մոտ, թե ինչ ենք անելու, բան եմ փոխել։ Ձյան պատճառով։ Ու մտածեցի, որ թող տեսահոլովակը այնպես լինի, որ սկզբից չլինի ձյուն ու ինքը ոնց որ ընթացքում շատանա ու իր տրամադրության էլ հետ շատանա այդ հոգեվիճակը։ Ջան, գիտարը ցածր է սպայելու։ Snapping 1, 2, where are you? Որտե՞ղ։ Still in my
Ես չեմ սիրում ցուրտը, տանել չեմ կարողանում ձմեռը։ Ես չեմ։ Քիչ մի ցուրտ, հա։ Մի հատ էլ կամերա վերցնում։ Սարելա դեմքս չեմ կարում ճպտամ։ Տեսահոլովակը նկարելու ընթացքում երևի ես մի 2-3 լիտր սուրճ եմ խմել, որպեսզի գոնե մի քիչ տաքանամ։ Ոնց է լավ, ես էլ եմ լավ։ Yes, ինչ չէ։ Այնքան ցուրտ էր, որ անգամ ցուրտը ու ձմեռը սիրող մարդը առաջին իսկ հարմար պահին կվազեր ինչ-որ տականկյուն, որովհետև իրոք շատ սարսափելի ցուրտ էր ու ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր որ այդ 2 օրը դրսում իմ հետ հավասար մրսեցին։ Դեռ նկարում ենք։ Music. Brava. Գնաց։ Ինձ թվում էր, որ ես բարձրությունից չեմ վախենում, բայց պարզվեց, որ վախենում եմ, չնայած նրան, որ իմ անվտանգությունը ապահովված էր, ես միևնույն է գտնվում էի ազատ շարժման մեջ, ես պետք է քայլեի, նստեի ու այդ ամեն ինչը բարձրության մեջ գտնվելով Ոչ մի բան չի լինի, գնա։ Մի նստի պրոստը արի առաջ, մի վախեցի։ Ոնց է մեկ, երկուս։ Oh, I might stop talking to people before I snap. Ready? Oh, I might stop talking to people before I snap. Snapping 1, 2, where are you? You're still in my heart. Still in my heart. Ցանկացած մարդու հետ որ խոսում ես, մենք գիտեք ինչ կա մի հատ էսպիսի նախագիծ ունենք, պետքա հանրապետության հրապարակում իջնի մի հատ տուն, արդեն մարդկանց համար դա շոկ է։ Այդ պատրաստակամությունը, հավաքելու այն թիմը, որը լավագույնս կանի այդ աշխատանքը, մենք կարողացանք այդ սեղմ ժամկետում ստանալ այդ ցանկալի արդյունքը, ինչը կար։ Մի քիչ էս կողմ, բրավո, դա, բրավո։ Listen. Մենք թիմի անդամների հետ միասին Բուլղարիայում ենք, երբ Արամայիս ուղարկեց վերջնական տեսահոլովակի տարբերակը եւ առաջին տպավորությունները առաջին անգամ հենց դիտելուց հետո ավելի քան դրական էին, որովհետեւ նախ տեսահոլովակը փոքրիկ ֆիլմի էր նման կարճամետրաժ, ռեժիսորին հաջողվել էր փոխանցել այդ հեքիաթային տրամադրությունը, այսինքն կարծես հեքիաթ է, որ տնակը քաղաքի վրայով թռչում է, բայց միևնույն ժամանակ ամեն ինչ շատ իրական էր։ Տեսահոլովակը մեծապես օգնեց, որպեսզի արտիստի երգը շատ ավելի շատ սիրվի լայն շրջանակների կողմից։ Եվրատեսիլի դեպքում մասնավորապես Հայաստանում միշտ տարաձայնություններ են լինում։ Յուրաքանչյուր մարդ իր կարծիքն է ունենում թե երգի թե տեսահոլովակի մասին, բայց այս տարի կարծես թե բոլորը համախմբված են եւ կարծիքները միմիայն դրական են, թե երգի, թե մասնավորապես նաեւ տեսահոլովակի մասին։ Սա կարծում եմ արդեն իսկ հրաշալի արդյունք է, որովհետեւ Ռոզալինի համար որպես սկսնակ արտիստ կարեւոր է ունենալ այսպիսի աջակցություն հենց Հայաստանում եւ հայերի կողմից։ Իմ համար շատ կարևոր էր, որ մենք կարողացանք վերադառնալ բնականին։ Մենք կարողացանք վերադառնալ առանց կոնֆետի, առանց լոսկի, առանց հավելյալ փուչիկների, ծաղիկների եւ մեր հետագա մյուս որոշումների մեջ սա կլինի անկյունակարային կետ։ Հույս ունեմ այս տեսահոլովակը բավականին ուժ կտա երգին ու Ռոզային, որպեսզի Ռոզան շատ լավ ելույթ ունենա։ Չեմ մահացել եղավ, я живучая. We just finished filming our first music video for Snap. The only one. It took 2 days. And the second day was like 22 hours. I am freezing cold, but I'm happy we're done. We are done!